Անվերահսկելի հրդեհ է Միացյալ Նահանգներում։ Ֆլորիդան ծխի մեջ է։ Ազգային հրդեհ անվանումը ստացած աղետը այրում է 10,000 հեկտար տարածք։ Կրակը սարսափելի է, որովհետև ամեն ինչ շատ չոր է։ Մեզ օդ ու ջրի պես անձրև է պետք։ Ֆլորիդայի Էվերգլեյդզ ազգային պարկում բռնկված ու արագորեն տարածվող խոշոր անտառային հրդեհը ստիպել է փակել միջպետական մայրուղու մի հատված։ Բուսականությամբ հարուստ Ֆլորիդայի գրեթե ամբողջ տարածքում երաշտ է։ Այն ամենամասշտաբայինն է վերջին 25 տարիների ընթացքում։ Չոր խոտն ու քամին նպաստում են, որ կրակը նոր տարածքներ ներխուժի։ Փրկարարները հերկում են տարածքը, դա մի փոքր մեղմում է կրակի տարածումը։ Օդերևութաբանները զգուշացրել են՝ Ֆլորիդայի մի քանի շրջաններում ճանապարհներին տեսանելիությունը կնվազի։ Կանխատեսվում է, որ քամու պատճառով հարևան նահանգներ էլ կհասնի ծուխը։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը զգուշացրել է՝ բակում աղբ չայրել, նույնիսկ փոքր կայծը կարող է անդառնալի ողբերգության վերածվել։